Բարև ձեզ, այսօր մեր տաղավարում հյուրընկալել են քաղաքագետ Ալեն Ղևոնդյանի, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Ղևոնդյան, իշխանությունների կողմից խաղաղ սիրական թեզերը շարունակվում են, անընդհատ մենք վտանգներ ենք տեսնում այդ կոչերի մեջ, անընդհատ ինչ-որ դեպքեր են լինում, նույն պատերազմը վառ օրինակ, և հիմա էլի շարունակում են, մենք էլի վտանգներ ենք տեսնում, խոսում ենք, քննարկում ենք, անցնում ենք առաջ։ Ի վերջո այս խաղաղ սիրական թեզերի հետևանքը ո՞րն է լինելու այս անգամ մեզ համար։ Ընդհանուր առմամբ այդ խաղաղասիրական թեզերը նոր չեն, եթե մի փոքր ավելի կոպիտ ասենք, խաղաղություն մուրալու գաղափարական հիմքերը դրվել են, այսպես ակտիվ շեմից սկսել են 2017 թվականը, բայց մինչև այդ էլ կային տարբեր քաղաքական ուժերի, հոսանքների, հասարակական ինչ-որ շրջանակների, հիմնադրանների գործունեության արդյունքում, այսինքն թեզը նրանում էր, որ թուրքը փոխվել է, թուրքը թշնամիչի եւ այլն եւ այլն։ 44-րդ պատերազմի ժամանակ մենք տեսանք, ով է թշնամի, ով հակառակորդի, ով դաշնակից, չգնահատելով դաշնակիցներին, սկսեցինք դրանից հետո գովաբանել թշնամիներին, այսինքն խաղաղություն մուրալու այդ մոտեցումը իհարկե խաղաղության երբեք չի բերում, որովհետեւ թույլի երբեք որևէ մեկը հաշվի չի առնում, իսկ ինչքան կարող են եւ ինչ կարող են վերցնում են, դա կյանքի օրենքը, ես քաղաքականությունը կյանքի կարևոր էլեմենտ է։ Գործող վարչակազմը ընդհանրապես դիրքորոշումի շատ հարցերի հետ կապված եւ հիմնականում այսպես իր դիրքորոշումը ածանցում է տարբեր շրջանակների, շահերի սպասարկման հենքից, այսինքն սեփական ազգային շահի պատկերացում չունենալը նրանց համար նորմալ երևույթ է, եւ ամեն գնով խաղաղության գնալը դա նրանց համար կենսակերպային սկզբունք է։ Այդպես իհարկե պետություն հնարավոր չի պահել։ Թուրքիան ուղղակիորեն եւ անմիջականորեն մասնակցել է 44-րդ պատերազմին, ավելին ասեմ, Թուրքիայի ներգրավվածությամբ փոխվեց Ադրբեջանի գերշտաբի ղեկավարը, տեղի ունեցան սպայական կազմի փոփոխություններ, թուրքական հատուկ ստորաբաժանումները մասնակցել են ռազմական գործողություններին բուն եւ հատկապես Շուշիի հետ կապված գործողություններին, այնպես որ Թուրքիայից խաղաղություն մուրալու պատասխանը ճիշտ ասած մի քանի շաբաթ, շաբաթ առաջ կարծես տվեց Էրդողանը։ Այո, շատ անհարգալի, շատ ցուցադրական, շատ այսպես հրապարակային անհարգանքի, չհարգանքի դրսևորումներով, եւ դա կարծում եմ նաեւ ձեր հարցի պատասխանն է, այսինքն եթե դուք խաղաղություն եք մուրում, ձեզ հենց այդ մուրացկանի կարգավիճակում են վերաբերում են հետագա։ Պարոն Ղևոնդյան, իշխանությունները խաղաղությունը ինչպես են պատկերացնում, որովհետև եթե խորն ենք նայում, իրականում այդ ուզածը, եւ եթե ստանանք այնինչ այսօր իշխանությունները խնդրում են Թուրքիայից, դա այդ խաղաղությունը չէ, իրական խաղաղությունը չի լինելու, իրենք ինչ են ուզում, բիզնես շահեր, անձնական շահեր, այն ամենի շուտ դուք նշեցիք, կապված այդ խաղաղության հետ, որ նա խաղաղություն ինքնին դրան հասնում է։ Խաղաղություն այն պարագայում է, որ դու այդ խաղաղությունը կարող ես ապահովել սեփական ներուժով։ Դա այնքան հին է, ինչքան պետությունը։ Իսկ ոչ մի հայտնագործություն ես չեմ անում դա ասելով, բայց մանկամիտ եւ տհաս պատկերացում ունեցող քաղաքական թիմերի ներկայացումը այդ խաղաղության տակ հասկանում են այսպես ագրեսիվ, այսինքն ջունգլիների օրենքով առաջնորդվող ռեգիոնում ինչ-որ թեզեր առաջ քաշել, իրար հետ ապրելու, իրար հետ առևտուր անելու, ապահով ապրելու, իսկ ինչպես կարող ես ապահով ապրել միտեղ, երբ որ քո առնվազն երկու հարևան կարծում են, որ դու պետք է ուղղակի ֆիզիկապես գոյություն չունենաս, հա։ Իրենց խաղաղության կոնցեպտը դա շահավետ տնտեսական հարաբերություններն են, առևտրային հնարավորությունները, կոմունիկացիաները, ինչու՞ չէ նաև կորիդորի բացումը, չնայած այդ մասին չեմ խոսում, այդ մասին ի դեպ սկզնական պայմանավորվածություն ունեցել եմ, բայց հետո որոշակի ճնշումների ներքո ոչ հայկական, ներսի ճնշումներ չնեղել դրսի հետականները այստեղ իշխանություն։ Այնպես որ իրենց խաղաղությունը դա ստրուկի խաղաղությունն է, այսինքն ստամոքսային մտածողություն ունեցող մարդու համար միայն կենցաղային խնդիրներից կարողանամ լուծել, կարևոր չի ով գլխից կանաս կլինի, չէ՞, կենցաղային եմ ասում, բայց փաստացիորեն ցավալի է, որ 3 տարի է մեր արտաքին քաղաքականությունը, որը կենցաղայինացվել է, արկածախնդրությանը վերածվել, եւ այսօր մի բան են ասում այդ կերտողները, վաղ ուրիշ բան են ասում, մենք մտել ենք մի մեյնսթրիմի մեջ, որի մեջ մենք սուբյեկտ չենք։
եւ այդ խաղաղության հերանակները մենք չենք որոշելու, որտեղ մենք գոյություն չունենք որպես պետություն եւ դրա պատճառը գործող վարչապետի աթորը զբաղեցնող անձնավորության մոտեցումներն են եւ այն առևտրային գործարքները, քաղաքական առևտրային գործարքները, որին ինքը գնացել է վերջին 3 տարին ընթացքում եւ հիմա նաեւ փորձում են նորից գնալ։ Տարածաշրջանում մյուս պետությունների վերաբերմունքը, մոտեցումները այս հարցի մասով ինչպիսին է։ Մյուս պետությունների մեր տարածաշրջանային հարևանների կողմից ողջունվում է այդ միտքը, իշխանությունների այս մոտեցումները անընդհատ գնալ խաղաղության, անընդհատ խնդրել խաղաղություն։ Ընդհանրապես Եվրոսպան խաղաղություն պետք է վստահնես, որ կա անվտանգություն, եթե դու չունես անվտանգություն, չխաղաղության մասին խոսքը։ Դա արդեն հասկացանք, որ մեր ու իշխանությունների ասած հայկական իրականությունը որևէ կապ չունի ռեգիոնի հետ։ Ռեգիոնը ինչ է տեղում, ռեգիոնը զինվում է, ռեգիոնը զինվում արդեն տևական ժամանակ, եթե ասեմ ռեգիոնը, նկատի ունեմ հավանաբար բացի Վրաստանից, որը որպես այդպիսին գտնվում է արևմուտքի խորը եւ համապարփակ ազդեցության ներքո եւ գտնվում են նաև թուրք-ադրբեջանական խորը եւ համապարփակ ազդեցության ներքո, ինչպես Ռուսաստանն է ավելացրել ռեգիոնում իր զորակազմի քանակը, նաև որակն է փոխել, հա։ Երևանի օթակայանում արդեն ռուսական օթուժը, նոր որակի օթուժը տեղակայված, Ադրբեջանն է կուտակումներ անում ինտենսիվորեն օրինակում Իսրայելի Թուրքիայի հետ իրենց հարաբերությունը, շատ Ադրբեջանը բավական մեծ կորուստներ է ունեցել 44 օրյա պատերազմի ժամանակ, բայց փորձում են համալրել ամեն կերպ եւ ամենաշինական այդ կառույցները, որ այնտեղ ստեղծվում են, եթե Թուրքիայի ներգրավվածությամբ են անում այդ օթակայանը, ճանապարհը, այդ այսպես զբունկերները, թունելները, այդ Ադրբեջանի նախաձեռնությունը չի դեմ այն, այլ մյուս կողմից զորաշո վարժությունները թուրք-ադրբեջանա-պակիստանյան, դրանք ուժի ցուցադրության դրսևորումներ են։ Իրանն է ակնհայտ արդեն, այսպես ասած, կամ էքսպերտներ, որ կարծում են, որ պատերազմից 5 է պակաս ու կարծես թե նրանք այդքան էլ չեն սխալվում։ Թուրքիանը մեծացնում արևելյան հատվածում իր զորակազմը, այսինքն բոլորը զինվում են, հասկանում են իրականությունը ինչում է, եւ միայն Հայաստանն է, որ փորձում է ինչ որ հայաստանի քաղաքական ռեկավալությունն է փորձում ինչ որ մանկամիտ դատողությունների շրջանակներում պոպուլիստական, այսպես ասած, սնունդ մատուցել հասարակությանը։ Իրականում հետաքրքիր այն է, որ մեր արտաքին քաղաքականությունը այսօր էլ ուղված չէ դուրս, այլ շատ ներս է ուղված, որտեղ քանի որ գենը, այսպես գոյութենական առումով գործող վարչապետի էությունը պոպուլիզմ, այսինքն ինչ որ բան փորձել վաճառել հասարակության վրա ստանալու նրա աջակցությունը, ինք անգամ այդ հանգամանքը խաղաղության հանգամանք փորձում է վաճառել հասարակության վրա։ Ցավալի է, բայց ստացվում է ինչ որ բարբերականությամբ։ Հիմա իհարկե նեգատիվ աստիճանը հանրային հարթակներում բավական մեծացել է, այն դեռևս ակտիվ չի այդ նեգատիվը, այսինքն, բայց կուտակումներ իհարկե լինելու են, ինչ որ Արցախում այդ հողերի հանձնման հետ կապված թեման որն է, ասում եմ, ես հողերը հանձնեցի, որ 30,000 մարդու կյանք փրկեն։ Հասկանում եք, մանր տարգաշի հոգեբանություն ունեցող մարդու թեզեր են ուղված հասարակությանը, բայց հասարակությունն էլ այդ մակարդակի ընկալող ունակություն ունի։ Կլինեն սոցիալական ճգնաժամեր մեզանում, սոցիալական ճգնաժամը հիմնական ներքին դժգոհությունները բորբոքող հանգամանք են, եւ այդ պարագայում եթե քաղաքական ուժերը ունակ կլինեն եւ կարողանան բավարար ջանք գործադրեն, ես ընդդիմադիր թեմի մասն եմ ասում, Հայաստանում կարող են տեղի ունենալ ուշակի քաղաքական process-ներ, որոնք այս երկիրը կբերեն իրականության դաշտը։ Այդ մասին դեռ կխոսենք, պարոն Ղևոնդյան, այսօր փաստացի ստացվում է, որ մեր անվտանգության երաշխավորը Ռուսաստանն է, ռուս խաղապահներն են, բայց շատ հաճախ հենց իշխանությունների կողմից, դա կարծես թե շարունակական բնույթ է կրում, նոր բան չէ, հակառուսական տրամադրությունները շարունակում են պահպանվել։ Իվերջո այս մասով ի՞նչ նպատակ է հետապնդում իշխանությունների այդ վարքագիծը։ Ես իզուր նախորդին պատասխանի մեջ չնշեցի քաղաքական ռեկավալությունը։ Եթե մենք նայում ենք, ապա մենք տեսնենք, որ վերջին մի քանի ամսա մեջ Հայաստանի պաշտպանության նախարարությունը մի փոքր այլ, այսպես, ձեռագիր ավելի շուտ, հա։ Ես հասկանում եմ, որ մենք ունենք սոտք, մենք ունենք Սյունիքում, Սև լճում տեղակայված ադրբեջանական ստորաբաժանումներ, որոնց հետ կապված որևէ քայլ փաստացիորեն չի ձեռնարկվում, եւ դա քաղաքական որոշում է, իդեպ դա ոչ թե ռազմական որոշում է։ Բայց մենք տեսնենք, որ զինված ուժերը ամենատարբեր որակի, այսպես, զորաշարժերի մեջ են, հա։ Մենք ունենք երամսյա հավաքներ եւ սպայական անձնակազմի հավաքներ, դա ենթադրում է, որ Հայաստանի
գերատեսչություններից ինչ որ մեկը խելամտության ինչ որ տիրույթում իհարկե քայլեր ձեռնարկում է։ Եթե մենք ուշադրություն ենք դարձնում այդ զորաշարժերի, այդ զորամիավորումների մարզումների որակին, բնույթին եւ ռեալիստների եւ պաշտպանության նախարարությունը տարածվում ենք, հասկանում ենք, որ մենք ավելի շատ պատրաստվում ենք հնարավոր ռազմական գործողությունների, մեր սահմանների շատ մոտ ընկած, այսպես ասած, տարածքներում գոնե, ես չեմ ուզում որևէ բան ասել, ուղղակի որ եթերը որտեղ դա կարող է լինել, բայց գոնե այդ էլեմենտը պետք է արձանագրել, թե ինչ որակի է, ինչ մասշտաբերի է մեկ իջունակությունը, նենք դա այլ քննարկման հարց է։ Հակառուսականությունը Հայաստանում 2018 թվականից ինստիտուցիոնալ հենքի վրա է դրվել, իսկ մինչև 2008 թվականից ի վեր Հայաստանում բավական լավ այսպես գործունեություն էին տարածում հակառուսական տարբեր խմբակներ, հիմնադրամներ, դա գլոբալ մրցակցության խնդիր է, այսինքն նրանք փորձում են ուղեղների լվացում անել հանրային տարբեր շերտերում, այսինքն սպառնալիքի աղբյուրը, ասենք Թուրքիայից ուղել դեպի Ռուսաստան, ասեմ ձեզ, որ դա նրանց բավական լավ հաջողվել է։ Երիտասարդների հետ տարվող ինտենսիվ աշխատանքը, սոցիալական ցանցերում տարվող այդ թեզերի հետ կապված աշխատանքը, այդ տրեյնինգները, այդ ոտաժ տարբեր տիպի համալսարաններ, որոնք հիմնականում ուղղակի լվացման խնդիր են, ոչ թե հեղինակավոր բովանդակություն ու համալսարաններ, իրենց արժե դրած խնդիրը բավական արդյունավետ ունակիղ են կատարել։ Այսօր Հայաստանում այդ հիմնադրամները, հիմնադրամի արժեքը որևէ դուրփակ չի, ավելին ասեմ, իրավապահ մարմինների բարեփոխումների ծրագիր են իրականացնում, պաշտպանության նախարարության հետ կապված ծրագրեր են իրականացնում, Հայաստանի ոչ թե անվտանգության երաշխավորն է, այլ չցեղասպանվելու երաշխավորը հիմա Ռուսաստանը փաստացիորեն։ Ես որևէ իհարկե ուղղվածություն չունեմ իմ այսպես քաղաքական ճաշակի մասով, բայց մենք պետք է քայլենք հողի վրա եւ խոսենք իրականությունից։ Հիմա Ռուսաստանը այդ դերակատարումն է վերցրել ռեգիոնում, ի դեպ ինքը նաեւ հանդիսանում է Արցախի չցեղասպանվելու երաշխավորը, եւ Հայաստանում ներհասարակական մակարդակում փորձում են զուգահեռնել դնել թուրքերի եւ ռուսների։ Այսինքն մրցակցություն են մցնում։ Ոչ թե մրցակցություն են մցնում, այլ զուգամիտում են, այսինքն ոչ մի տարբերություն չկա թուրքի եւ ռուսի միջեւ։ Այդ թեզը ինտենսիվորեն լսում են մարդկանց ուղեղների մեջ։ Եթե մենք ուղղակի ուշադրություն դարձնենք թե Ռուսաստանի ներգրավվածությունը ինչպիսին է Հայաստանում, մենք հասկանանք, որ չկա որևէ երկիր աշխարհի վրա, որի հետ Հայաստանը ունակ լինի այդպիսի հարաբերությունների որակի, կոմիտեզ ասես թե տնտեսական, թե ռազմական առումով, թե սոցիալական առումով, թե համայնքի առումով, չկա այլ երկիր, որ հնարավոր լինի փոխարինել Ռուսաստանին։ Մյուս կողմից աշխարհում չկա մեկ այլ երկիր, որը այդչափ այսպես հետաքրքրված լինի Հայաստանի գոյությամբ, այսինքն ֆրանսիաները կարող են գալ գնալ, տարբեր տիպի արևմտյան քամիներ կարող են գալ այստեղ, ինչ որ հայտարարություններ անել, ինչ որ մանրամունր էքսպերտներ այսպես պատյունավտանգ ճիչերով ողջունեն արևմուտքի ներգրավվածություն, բայց դա ժպիտ առ է։ Արդյունավետ են տեսանկյունից, որ ինքը հենց Ամերիկայի Միացյալ Նահանգները, երբ որ այս վերջի պրոցեսները դրանցին, ասին դուք ուշադրություն դարձրեք Ռուսաստանի հետ ձեր հարաբերությունը, դա միակ երկիրը, որ գոնե հնարավորություն եւ ցանկություն ունի ապահովել ձեր անվտանգությունը Ռուսաստանին։ Մենք պետք է իրատես լինենք եւ քաղաքականենք հողի վրա ու։ Ինչպես պետք է դա անենք, պարոն Ղևոնդյան։ Մենք անընդհատ ասում ենք, մեր փորձում են ժողովրդի հոգեբանության վրա ազդել, դա իրենց մոտ ստացվում է։ Իսկ հակազդեցությունը ինչպեսին պետք է լինի։ Այնպեսի հարց եք տալիս, ասենք կարելի է ուղղակի հիմար չլինել։ Ուղղակի, այսինքն եթե դու հասկանում ես, որ մի գործընկեր է քեզ տալիս անվտանգության որոշակի երաշխիքներ, բայց այն պարագայում, որ դու ինքդ նպատակ ունես քո անվտանգությունը ապահովելու, իսկ մյուսները ընդհանրապես հետաքրքրված չեն քեզանով, պետք է ում հետ աշխատել, իհարկե այդ գործընկերոջ հետ, չէ՞։ Ես ասում եմ պրիմիտիվագույն բան, այսինքն դա հավանաբար նեանդերտալցիներն էլ կհասկանային, հա՞։ Իսկ այն մեր մոտ է զանգված այն մշակույթը, սպառողականությունը, այն աստիճանը ուղեղը մարդկանց փոշիացրել, որ ակնհայտ ճշմարտությունները դարձել են քննարկելի։ Այսինքն ցանկացած մարդ հասկանում չէ, որ այրվող տնից պետք է դուրս գալ, չէ՞։ Այսինքն դա դեռ պետք է մենք այրվող տան մեջ, հա՞, այդ զանգվածային ֆսիխոզը, որ մեզ, այսպես ասած, մենք որի մեջ մենք հիմա գտնվում ենք, բավական ահետաբեր։ Այսինքն դիսկուրսի որակը իջելը շրիշակից էլ դեռ ներքև, հա՞, ու այդ դիսկուրսը ուղղակի կապված է ոչ թե տնտեսական քաղաքականության հետ կամ մշակութային ինչ որ հիմնարձի հետ, մեր գոյության կամ չգոյության հետ, հա՞։ 15 թվականին, ի դեպ, հենց զուտ 15-ի չէ,
Այդ նույն դիսկուրսը կար, գիտեք։ Նույն դիսկուրսը կար հասարակության, այն հասարակության, այն ժողովրդի մեջ, որ ապնորոշում են անկասիրության այդ տարածքներում, հայաբնակ տարածքներում, այսպես ասած, կամ արևմտյան Հայաստանում, այդ քննարկում էին դեր, հասկանում եք, կարելի է դիմադրավել, չի կարելի դիմադրավել։ Հետո զենք էին վաճառում, փոխում էին գյուղատնտեսական տարբեր իրերի հետ, հա։ Եվ հասարակության մի շերտ էր, որ հասկանում էր, թե ուրա գնալու է տանում։ Հիմա մենք նույն թմբիրի մեջ ենք։ Գիտեք, քանի որ մենք ինքներս նաև մեզ չենք արժևորել տարիներ շարունակ, մենք շատ խոսում ենք, մենք շատ ենք խոսում, եւ ոչինչ չենք անում, մենք անգամ չենք ծանոթ չենք մեր դասական գրողներին, Թումանյանին, Սահակյանին, Օցյանին, երբ որ մենք կարդում ենք նրանց մի քանի տասնյակ կամ հարյուր տարի առաջ գրառումները, նրանց նամակները, նրանց ուղերձները, նրանց ստեղծագործությունները, նախ ի ցույց է դրվում, թե ինչպիսին է եղել հայկական էլիտան այն ժամանակ եւ այսօր, որևէ տարբերություն չկա։ Ցույց է դրվում ժողովրդի գիտակցությունը, ինչպիսին է եղել այն ժամանակ եւ որևէ տարբերություն չկա։ Ի ցույց է դրվում այն ախտերը, որոնք մեզ, այսպես ասած, որոնցով մենք տարապել ենք։ Այն, որ եթե ուշադրություն դասենք Թումանյանի հեքիաթները ինչի մասին, ինչպիսին չի կարելի լինել, ասենք անխելք մարդ է, չէ՞, կամ եւ այլն եւ այլն, չէ՞, հասկանում եք։ Այսինքն մարդը հասկացել է, որ ինտելեկտուալ տեքստով ժողովրդին չի կարող բացատրել այն ինչպեսին չպիտի լինի այդ ժողովուրդը, հեքիաթներ է գրել, հասկանում եք, այդ մեթոդը ընդունված է եղել անտիկ շրջանում եւ հետագա, բայց մենք որևէ այդ հանգամանքից որևէ դաս չենք քաղել։ Միակ դասը մեզ, որ պատմությունը տվել է, այդ այն է, որ ինքը մեզ ընդհանրապես որևէ դաս չի տվել։ Մենք մնացել ենք այն անգիտակցականի ինչ որ մի մակարդակում, որից հետո երբ որ մեզ բնաջնջում են, մենք սկսում ենք դրանում մեհավորներ փնտրել, մենք անիծում ենք մեր բախտը եւ այլն եւ այլն, ու կորցնելով մեր հայրենիքը սկսում ենք ուրիշներին պիտակավորել որպես գաղթական, ինքներս դառնում են գաղթական։ Պարոն Ղավեցյան, հարցումներ են անցկացրել եւ մեր բնակչության 60%-ը խոսել է անվտանգության մասին, ասելով որ անվտանգ չի զգում։ Հիմա երբ մեր բնակչության կեսից ավելին խոսում է անվտանգության սպառնալիքների մասին, բայց ինչու մենք որևէ գործողություն չենք տեսնում։ Դուք իհարկե որոշ չափով դրան անդրադարձակ, այնուամենայնիվ, այլ ինչ պետք է լինի, որ մարդիկ որևէ կերպ, չգիտեմ, դուրս գան փողոց կամ այլ կերպով բողոքեն եւ ցույց տան, որ իրենք վախենում են անվտանգության հետ կապված։ Մեզանում խնդիրը այն է, որ մարդիկ սովորել են որոշակի կոմֆորտի զոնային, եւ այդտեղ հիմա կոմֆորտի զոնա է մեզ։ Մարդիկ իրենց քայլերի տեսանկյունից կոմֆորտի զոնային են, չեն ուզում քայլանել։ Այսինքն ես ձեզ մի քանի օրինակ բերեմ, օրինակ համայնքային իշխանությունների հետ կապված, չէ՞, հիմա համայնքային մեծացումը, չէ՞։ Այո, խոշորացնում։ Այդ համայնքների ղեկավարները գրասեն ազգային ժողովի լսումների խոսումը եւ այլն։ Համայնքներում թքածում են դրան։ Բացարձակ թքածում են։ Գիտեք ինչու՞։ Որտեվ Սյունիքի մի քանի համայնքապետերի կալանավորեցին կեղծ թեմաներով, մարդիկ այդ վախից քայլ չեն անում։ Մարդկանց հոգեբանությունը շատ կոմֆորտիստական, այդ Facebook-ը, այդ սոցիալական ցանցերը, այլ նրանց թմրացնում են։ Սպառնալիքի նկատ թմրացնում են։ Այսինքն բոլորը վախենում են։ Ես բոլորի մասին երբեք չեմ խոսում, բայց ես ի վան ասեմ։ Հենց մենակ այն թեզը, որ ասենք Երևանում նստած կամ Լոռիում նստած իշխում եք ասում, Սյունիքը ինձնից հեռու է։ Այսինքն այդ անկալումը, հա, որ հայրենիքը իհարկե Լոռիում չի, ամբողջության մեջ է։ Ինչ կապ ունի իմ համար կներեք Սյունիքի շուրնուխում ում են ընտրել։ Այդ հողը պաշտանակում է Հայաստանի Հանրապետությանը մնալ։ Ու իմ համար նույնքան կարևոր է շուրնուխի այդ հողը, ինչքան Աշոտսկը եւ ինչքան Մեղրի, որևէ տարբերություն չկա, ինչքան Արցախը։ Մարդկանց արժեքային համակարգը շոշափելիորեն փոխվել է։ Հայերի մի զգալի մասը Հայաստանը դիտարկում է որպես բնակատեղի, ոչ որպես պետություն։ Բնակատեղի ենթադրում է կենցաղային շփումներ, ապրել, եթե գյուղացին անասուն պահել, գյուղատնտեսությամբ զբաղվել, իրար հետ անձնական շփումներ ունենալ, բայց պետությունը ենթադրում առաջ հերթին պարտավորություն։ Այն ձեր ասած, ինչու՞ մարդիկ փողոց դուրս չեն գալիս։ Մարդիկ տեսնում են, չէ՞, որ ասել թուրքական գործակալները վիդեոներ են անում, գցում են Facebook եւ ծիծաղում են մեր համապատասխան ստրուկտուրաների վրա, չէ՞։ Մարդիկ տեսնում են, չէ՞, որ հայերի են գողանում ճանապարհներին, չէ՞։ Մարդիկ տեսնում են, չէ՞, ադրբեջանցիների ինչպես լեկտի են սպանությունիկի ճանապարհներին եւ այլ տեղերին։ Մենք զոհեր ենք ունեցել ադրբեջանցիների այդ մուտքերի արդյունքում, բայց մարդիկ քալ չեն այդ ուղղությամբ։ Այսինքն այդ սպառողական մշակույթ, այդ ստամոքսային մտածողությունը ներդրվել է այդ մարդկանց շատ շոշափելի դստվածքա թողել։ Հիմա երբ դա կարթնանա,
Դա կարտնանա, երբ որ Երևանի կենտրոնում room party, ասենք D30 կամ չգիտեմ ինչ հարթիռային համակարգով փորձեն հարված են ադրբեջանցիները կամ ինչի, ադրբեջանցիները նաև թուրքերը։ Բայց կարող եմ ես ասել, որ դա իրենց համար անհրաժեշտ մոտիվացիա կլինի լիարժեք պայքարի, վախենան ոչ, որովհետև այս երգիր չի այդ ձևակերպումը տաքսիստից մինչև դոկտոր պրոֆեսոր մեր մոտ գիտակցական են խորքային շերտում նստած է կամ հայեն կալման մեջ կան չէ այսպեսի թեզեր որտեղ հաց են տեղ կաց է միացյալ նահանգներում էլ հաց կա ռուսաստանում հաց կա այսինքն մոտիվացիան այդ սնվելու սոցիալական պահանջն է բայց հիմա մենք սոցիալական խնդիրներ էլ շատ ունենք պարոն Ղևոնդյան այո հենց դրա դեմ էլ դուրս չեն գալիս ուրեմն հենց այդ սոցիալական ցանցերի հոգեբանական բավարարվածությունը շոուների տեսքով այդ ես 2 օր առաջ ծանոթացել եմ TikTok ցանցի հետ ես հասկացա թե ինչ նպատակով է ստեղծվել այդ ցանցը այսինքն այդ գործիքը ավելի շուտ հա իսկ մարդկանց ընկալողունակությունը նրանց այդ ունի ֆիզիոլոգիական ռեակցիաները մտածնելու համար ընդհանրապես ցանկացած մարդ ունի պահանջմունքներ դրանցից առաջնայինը անվտանգությունն է դա մտքի հետ կապ չունի ֆիզիոլոգիական ռեակցիայի անվտանգությունը ֆիզիոլոգիական պահանջմունք է Փաստորեն հնարավոր է սոցիալական ճնշման գործիքներով ինչ որ չափով իրական կյանքում մտածնել այդ անվտանգության օրակարգը։ Հիմա դուք ասում եք հասարակության համար անվտանգություն առաջնահերթ, այո, հունիսի 20-ին գնացին ընտրեցին այն մարդուն, ով իրենց անվտանգության մակարդակը նախկինում եղած մակարդակը հազարապատիկ իջեցրել։ Կա ինչ որ մի սոցիալ հոգեբան, որ ես կարող եմ բացատրել ինչ։ Այսինքն միշտ կարելի է ինչ-որ մեկին գտնել, չէ՞, այն նրան ընդդեմ գնացին, ոչ մարդիկ ուղակի հոգնել են մտածելուց, փորձում են հավատալ, հավատալով ապրել չի լինում, պետք է մտածես, իսկ անվտանգությունը հավատալով չհնարավոր չի կերտել, մտածելով է պետք կերտել, բացի այդ պետք է մարդկանց հետ նաև աշխատել, ես չեմ տեսնում ինչ որ շրջանակը, տարբեր քաղաքական թիմեր, նաև ոչ քաղաքական թիմեր, հա, մարդիկ ծուղակի մեջ են նաև, որովհետև կներեք, մարդկանց մի զգալի մասը ունի այսպես միջինացված գիտելիքներ շատ-շատ բաների մասին եւ կենսաղային մտածողություն։ Մարդկանց պետք է սթափեցնել։ Ապտակը ամենաարագ ճանապարհն է սթափեցնելու, բայց 44-օրյա պատերազմը անհրաժեշտ գործիքների գործարկմամբ, այսինքն իշխանությունների կողմից եւ ինչ-որ շրջանակների կողմից իշխանամերձ, բայց ոչ քաղաքական։ Պայման ստեղծել, որ փաստորեն ապտակը չի սթափեցնում։ Ապտակից հետո մարդիկ գնացին ընտրեցին այդ ամեն ինչի հեղինակին եւ ինչպես էր ասում ես հպարտ եմ որ դրա համ մեղավոր եմ համ պատասխանատու կամ պարտությունը դա հաղթանա կոնեկ ես առանձնապես չեմ հետևում Սյունի ազնվորության ինքնադրսևորումներին բայց ցանցերում այդպեսի ինֆորմացիա տարածվեց որ հերթական անգամ չէր անմիջ մտքի գոհարներից հաղթել չի նշանակում հաղթել ուրիշներին այո այո այսինքն նաև այն թեզը որ հնչեցվում է որ պարտությունը նույնպես հպարտության պարտությունը նույնպես հաղթանակ է եւ գիտեք ինչ է այդպեսի դրա քաղ տեխնոլոգիայի հոգեբանական ներազդեցության գործիքներ այն մարդիկ ովքեր սոցիալական գիտակցության առմամբ ցածր շեմի վրա են ունեն բազմաթիվ խնդիրներ իրենք ներքուստ ունեն հոգեբանական մեծ կոմպլեքսներ հիմա ինչ ասում քանի որ նախատեսում է որոշակի զիջումներ անել անկլավների տեսքով եւ ոչ միայն անկլավների տեսքով ինքը ասում է այդ պարտությունը դա նույնպես հաղթանակ է հակատրամապագնական հիմարություն է չէ՞ հաղթությունը չի կարող լինել պարտությունը չի կարող լինել հաղթանակ բայց որպեսզի այդ մարդիկ իրան ընտրած հիմնականում մարդիկ ներքուշ չընկճվեն ասում են ոչինչ պարտվելով էլ կարելի է հաղթել շատ ստատ մարդու համար իմ տեքստը զարմանալի կլինի, բայց ցավոք մենք ապրում ենք հենց այդ իրականում։ Դե ինչպես Շուշիի դեպքում էր։ Երբ հայտարարությունից հետո շատերը ընդունեցին, որ Շուշին մերը չէ։ Իր ամբողջ խմբակցությունը եւ սկսեցին եւ նաեւ իրենց Իջևանյան ինչ-որ դրսևորումներ ուներ։ Այդ այսինքն կան անկլավների հետ կապված հիմնականում մեկնաբանություններ արվել, որ այո դրանք Ադրբեջանը եւ Թուրքիան մի քիչ հող անգամ չի հասնում որևէ մեկին։ Մենք ասում ենք մեր հողը, որ 90-ականներին մեր նվիրյալների ձեռամբ փրկվել է, ազատվել է, ասատագրվել է, մենք դա պիտակավորում ենք որպես ուժ։ Պարոն Ղևոնդյան, այսօր մարդիկ մենք անթադ
փորձում ենք նաև ընդդիմության աշխատանքին անդրադառնալ եւ մարդիկ նաև պահանջներ ունեն ընդդիմությունից։ Իրենք ասում են, որ գնացիք խորհրդարան, լավ է, բայց միայն խորհրդարանով աշխատանքը չի ավարտվում, եւ ինչ որ հենց փողոց դուրս գալու հետ կապված պահանջներ են ներկայացնում։ Դուք ինչպես եք գնահատում ընդդիմության աշխատանքը։ Բավարար է արդյոք այսօր միայն խորհրդարանում այն աշխատանքը, որը անում է ընդդիմությունը, թե այլ քայլեր էլ պետք է արվեն իրենց կողմից, որպեսզի մարդիկ ճիշտ են։ Կներեք, մարդիկ ճիշտ են, որով։ Բայց այդ նույն մարդիկ, ներողություն եմ խնդրում, եթե օրինակ լինի փողոցային ակցիաներ, գուցե չմասնակցեն։ Գուցե։ Այո։ Գուցե, այսինքն մենք չունենք երաշխիք։ Իրենք չեն մասնակցում նաև նախկինում, ինչև ընտրությունները։ Նախկինի իրավիճակը մի փոքր այլ է, շատ չի փոխվել, եթե անկեղծ ասենք, բայց մի փոքր այլ է։ Եթե նախկինում չկար ընդգծված ընդդիմադիր սեգմենտ ԱԺ-ում, հիմա կա։ Իհարկե ական կարիքները այլ էին, եւ դա էլի եմ ասում, այն նախորդ քննարկման նյութը փաստորեն այդ հունիսի 20-ի թեզերի հետ կապված։ Իրականում այդ հունիսի 20-ի տեղի ունեցածը, եթե այսպես շատ օբյեկտիվ նայենք, դա գրեթե ամբողջ քաղաքական դաշտի այն շրջանակներ, ովքեր մասնակցում են ընտրությունների, պայքարն էր Հայաստան դաշնքի դեմ։ Շատ մարդիկ կլսեն այս ու իրենց մոտ հարցեր կառաջանա կամ իրենց մոտ կամ ընդդիմադիր մյուս ուժերի։ Ես փակագծեր չեմ բացի, բայց եթե դուք նայեք Քարլոս Արշավի դրսևորումները, ով որ փուլում միշտ թեզեր էր առաջ տանում, ինչ ձայնագրություններ սկսեցին հնչեցվել, իբրև քննադատողական, արդյունքում ստացած հետևյալը, որ մեծ հարցով պայքարը ընդդեմ մի սուբյեկտի էր, շատ տարօրինակ հարցադրում է, չէ՞։ Մենք դերերը խառնել ենք, այսինքն նաև քաղաքական մակարդակը։ Ես դերերը չեմ խառնել, բայց դա ցավալի իրականություն է, որի մասին ես իհարկե միջև այդ process-ն էլ ունեի պատկերացում, այդ մասին նաև ձեր հարցակումը բարձրացնել։ Այո, ընդդիմությունը անհրաժեշտ չափով քայլեր դեռևս չի ձեռնարկել։ Դա հավանաբար նաև բեկանված են ակնկալիքներից էլ, որ իրենք սպասում են ընտրությունների արդյունքով, հա՞։ Պետք է լավ ճանաչես քո ժողովրդի եւ հասարակությանը, հասկանաս, թե ժողովրդի հասարակություն մասը որքանն է, եւ նաեւ պետք է ինքդ քո թիմի հետ կապված ինտենսիվ աշխատանք տանես։ Քաղաքականությունը այլևս ստերիլ չի, եւ այս ստերիլ քաղաքականությունը ձախողման ուղի է, որ պետք է հասկանա, որ քաղաքականությունը իհարկե այդպես թևերը քաշելով մտնելով, բայց պետք է ցեխի մեջ, հողի մեջ, փողոցով այդ ամեն ինչին հասնես, հա՞, այլ ուղի ուղակի չկա։ Հետևաբար նաև ընդդիմության տարբեր շրջանակների հայտարարությունները, որ փողոցային ժողովրդական այդ ընդդիմադիր զանգվածը պետք է ակտիվացնել, դա իհարկե խիստ դրամաբանական է եւ անգամ կարելի ասել ինչ-որ չափով ուշացած։ Պետք է հասկանալ, որ մարդիկ պատասխանատվություն պետք է ստանձնեն ամեն ինչի համար, ինչ որ իրենք կարող են։ Որտեղ Հայաստանի պատմության մեջ երկու անգամ են եղել այսպես իդեալական մաքուր քայլասել ընտրությունը, գրեթե իդեալական մաքուր, դա 18 թվականին էր, երբ որ մարդիկ հեղափոխությունից հետո գնացին ընտրեցին ինչ որ մեկին, այդ հեղաշրջումից հետո գնացին ընտրեցին ինչ որ մեկին, ես չեմ խոսում այդ հեղաշրջման process-ի մասին, ես ընտրության մասին եմ խոսում։ Սովորաբար հեղափոխություններից, հեղաշրջումներից հետո ընտրությունները այդպեսին են լինում։ Կարիք չկա ուղղակի կերծելու։ Եվ 20 հունիսի 20-ի ընտրություններն էին, որոնք առավելապես մաքուր էին, այո, առավելապես մաքրին, կային որոշակի շեղումներ, բայց դրանք ֆունդամենտալ չեն։ Ես անգամ գիտեմ օտարապես իրենք ինչքան պետք հավաքեին, մյուսն ինչքան, բայց դա շոշափելի թիվ չէր շեղումը։ Մարդիկ որոշել էին, որ պետք է գնային։ Այդ մարդիկ գնացել են ընտրություն են, չէ՞, կատարել, հետո պատասխանատվություն կրել դրա համար։ Որտեղից պետք է սկսել։ Այդ պատասխանատվությունը իրանց վրա դրված է սահմանադրությամբ, իրանք իշխանության առաջնային մարմինը։ Հիմա սխալվել են, ընդունել են, որ սխալ են, թող գան փողոցում իրենց արժեքների ճիշտ խելամիտ մոտեցումներ շրջանակներում պայքարել։ Ես չեմ ասում, որ թիմի հետ թո պայքարել, դա իմ համար ընդհանրապես էական չի, բայց պայքարել հանուն պետության գոյության։ Իսկ մենք այսօր ունենք մի իրավիճակ, երբ որ օր-օրի Հայաստանի անկախության, այդ անկախություն բառը Հայաստանի պարագայում սկսում եմ ես վերապահումով արդեն օգտագործել, եւ ընդհանրապես պետություն ունենալու հեռանկարը մեզանում դառնում է օր-օրի էլ ավելի մշուշոտ։ Ցավոք, ես պատկերացնում եմ process-ը մոտավորապես ուրատանելու, բայց քաղաքական ուժերը այդու նաև հանձնառություն են վերցրել եւ քաղաքական էլիտը ներկայացնել են, ովքեր նաև անհատապես պատասխանատու են հասարակական ինչ որ գործողություններ նախաձեռնելու եւ պայքար անելու։ Facebook-ը
Փաշինյան Նիկոլի մեթոդները ոչ մեկի պարագայում աշխատող չեն։ Դուք չեք կարող Իրանից ավելի պոպուլիստ լինել, Իրանից ավելի մանիպուլյատոր, Իրան նման դեմքի արտահայտություններ կամ հիստերոիդալ ռեակցիա անել, որ փորձեք այն զանգվածի վրա, ով որ կա այս երկրում, ով ընդրազանգված է, ընտրողներ չեն, նրանց մտքերը հետ բերեք։ Դուք պետք է խնդիրը լուծեք փողոցում։ Պարոն Ղևոնդյան, ինչպես դրա համար պետք է ռեսուրս, դրա համար պետք է աշխատանք, դրա համար պետք են ինտենսիվ եւ հետեւողական քայլեր հասարակական ամենատարբեր շերտերին։ Ես էլ եմ գրկում, խոսքը մի թիմի քաղաքական կուսակցության մասին չի, դրան կարող լինեն տարբեր շերտեր։ Այսինքն պետք է ընդդիմության մեջ լինի միասնականություն։ Ես կարծում եմ, որ ինչ որ մի փուլից հետո այն մարդիկ կամ իշխանություններին աջակցող ինչ որ շերտեր, ու հասարակական շերտերի մասին եմ խոսում, կպոկվեն այդ իշխանությունը։ Եվ իրենք կմիանան ընդդիմությանը, կլինի փողոցային պայքար։ Այստեղ խնդիրը հետևյալն է, որ մի բևեռիտակ ընդդիմության մասին չէ խոսքը։ Այո, այո, այսինքն մի բևեռիտակ չպետք է մտնի։ Մի բևեռիտակ մտան, պիտակավորվելու է, պետք չի մտնել մի բևեռիտակ։ Ամեն մեկը թող իր պայքարը լինի, եթե պետություն փրկելու օրակարգը բոլորի համար լինի ամենակարևորը, նրանք կմիանան, թե ինչ կամ ինչպես կմիանան, չգիտեմ, պայքարի ճակատ կսարքեն, չգիտեմ, ազատագրման ճակատ կսարքեն, դա այլ հարց է, բայց իրանք տեղերում պետք է մոբիլիզացիան, որովհետև, այսպես ասած, մեր պետությունից, մեր պետության չգոյությունից 5 է պատրաստ։ Իսկ ոչ այդ մենք ինչքան ժամանակ ունենք, հիմա ժամանակը օգուտ է տալիս։ Օգուտ ում է աշխատում եւ ում դեմ։ Ընդհանրապես այդ ամեն ինչը արդեն ուշացած է, կարելի ասել, բայց դա չի նշանակում, որ անհնար է։ Արդեն պետք է սկսել։ Նայեք, մենք անընդհատ քննադատում ենք իշխանությունների, Նիկոլ Փաշինյանի այս կամ այն արտաբերած նախադասությանը բառին, բայց ի վերջո ստացվում է, որ ինքը օրակարգ է թելադրում։ Դուք ինչպես եք կարծում, ինքը օրակարգ է թելադրում։ Գունագեղ բառը դրա վերջին դրսևորումներից մեկն է։ Ինձ համար աբսուրդային է, աբսուրդային է, որ անգամ այն մարդիկ, այն շրջանակները, որ հասկանում են, որ դա կներեք ուտկայա, տեղեկատվական ուտկա, ինքը գիտի այդ բառը ինչի է օգտագործում, հասկանում եք, ինքը շատ լավ գիտի հայ ժողովրդին, ինքը շատ լավ գիտի քաղաքական կուսակցություններին կամ դրանց մեծամասնության, ինքը շատ լավ գիտի դրանց սկզբունքայնության շեմը, ինքը Արթուր Մեշրոյի հետ լավ երգ ունի, չէ՞, եւ բոլորն են վաճառում, այդ երգը բավական շատ լսել է հավանաբար, ինքը հասկանում որ ամեն մեկի հետ նույն ձև կարող է շփվել, այդ գործիքով կարող է շփվել, ու երբ որ ինքը այդ գունագեղ բառն է օգտագործում կամ ինչ որ տարբեր արտահայտություններ թեզերը դաշտ գցում, այն մարդիկ որ հասկանում են որ դա տեղեկատվական ուտկա է եւ պեչի այդ ուղղվել, շեղվել այդ ուղությամբ, այդ ասելով սկսում են շեղվել, իսկ դա իրանց համար դաշտ չի դառնում, այսինքն երբ որ բոլորը քննարկում են գունագեղ բառը, այնտեղ մի այլ տեղ այլ քննիր լուծվում, որը ինքը պայմանավորվել է ինչ որ արտաքին վերակատարների։ Ինձ այդ է շատ զարմացնում, որ անգամ իմ պատկերացման բան իմաց մարդիկ են մտնում այդ թեմաների։ Այդ է ուզում հարցնել։ Մենք անընդհատ խոսում ենք հասարակության ինչ որ հատվածի մասին, ով որ գիտակցություն չունի, բայց այդ նույն բարերը, նախադասությունները սկսում են քննարկել նաև ձերի բովանդակության հետակապված։ Օրինակ երաշխուն դրոշ են, չէ՞, բարձրացրել։ Ինչ դրոշ։ Ամենամեծ դրոշն է այստեղ, եւ երաշխուն կրակում են, գիտեք։ Միգուցե պետք էր ամրաշինական կարուստներ այդտեղ ստեղծել, ոչ թե սիմվոլիզմի ինչ որ բնորոշում։ Դրոշը մեր պետության կարևոր սիմվոլն է, բայց երբ որ կրակում են, այդ դրոշի վրա են կրակելու, այդ զինվորին սպանելու են այնտեղ։ Միգուցե պետք է դրոշի գումարով կամ այդ շուրջը աղմուկով կամ այդ մեդիա առիթը ուրիշ բանի վրա օգտագործել, հասկանալ չէ՞, որ դա մանիպուլյացիա։ Ազգային ժողովում մի երիտասարդ կա, տարիներ շարունակ ցանկացած անհասկանալի իրավիճակով խոսում էր, որ Հայաստանում հիմնը պետք է փոխել։ Երբ որ ինքը սկսում է հիմնը փոխել, ես հասկանում եմ, որ ինչ որ օրակարգը, որ ուզում են լղոզել ուղղակի, այդ հիմնի մասին սկսում են խոսել եւ այլն։ Այսինքն երկրի բովանդակությունը հիմնով է, հա, որոշում։ Այդ հիմնը երկիրն է բովանդակությունը, այդ հիմնի երկիրն է բովանդակություն տալիս։ Այդ եւ անընդհատ այդ արեստական, այդ շոուային էլեմենտները մանիպուլյացիա են ուղղակի։ Եվ իմ համար զարմանալի է, որ թե նաեւ կուսակցական փորձառու գործիչներ չեն ֆիքսում, որ այդ ամեն ինչը այդ իրականության մեջ է եւ ոչ ուրիշ։ Այսինքն իրանք մտնում են այդ մանիպուլյացիայի տակ հարցազրույցների ընթացքում։ Ինչ հիմնի մասն եք խոսում։ Բոլորը զինում են, դուք հիմն եք փոխում։ Բոլորը զինում են, դուք դրոշ եք անցնում։ Մենք էլի շատ ենք գնում։ Միգուցե պետք է զինվորների, այո, մենք շարունակում ենք։ Միգուցե պետք է սահմանային այդ մեր ստորաբաժանումները ամրացնել։ Միգուցե նրանց ձմեռը գալիս, գիտեք։ Ավելին ասեմ, ըստ գերատեսչական ստորաբաժանումներին արգելքեր, արգելքի հրաման էր տված, որ տարբեր բարերարների կողմից այդ վրանների փոխանցման, չգիտեմ, էլեկտրակայանություն, այդ տվող սարքերի փոխանցման հետ կապված, այսպես բեկանումներ լինեն։
հրամանը տարդեր են եղել, ասել են կլինի այնպես փոխանցեք, որ որևէ մեկը չի իմանա։ Բայց իրանք այնտեղ սառում են։ Պետությունը չուներ այդ ֆինանսը, բայց մենք մեզ իրավունք ենք տալիս, այո, նաև թույլ չենք տալիս, բայց մենք մեզ իրավունք ենք տալիս այսպես ճոխ միջոցառումներ կազմակերպել։ Մեր մոտ ձևն ու բովանդակությունը փոխվել են, մեր մոտ ձևը դարձել է բովանդակություն, և դա միայն քաղաքական ոլորտում չի, դա սկսում է նաև ընտանիքից, ձևը դարձել է բովանդակություն։ Պարոն Ղևոնդյան, եւ ամփոփելով մեր ստեղծված իրավիճակում, մեզ ինչ է սպասվում։ Եթե մենք հիմնական մեր հարցադրումը օրեր առաջ մեր անկախության 30-ամյակն էր, այդ անկախությունը պետք է լստել բովանդակությամբ այն նահատակներն ու իրեալները, ովքեր այդ անկախության համար նաև իրենց կյանքը զոհեցին, իրանք իրոք այդ անկախության կրողներն էին, կա նաև կենթանի մարդիկ, ովքեր այդ անկախությունը ստեղծել են, ամեն մեկի իր մասով քար է դրել, բայց պետք է նաև այդ անկախությունը նաև ուրիշ բովանդակությամբ եւս լցնել, հա։ Ինչ է մեզ սպասում, կգա X կետ, X ժամ, այդ ժամը հեռու չի, մեզ հարց կտան, դուք պատրաստ եք ձեր պետությունը պաշտպանելու։ Այդ X ժամը բավական մոտ է եւ բավական այսպես խառը, քաոտիկ վիճակում է լինելու։ Այ երբ որ մենք կարողանանք այդ հարցին պատասխանել ու քայլ ձեռնարկել, կարծում եմ այդ ժամանակ մենք իրավունք, այսինքն նաեւ բարոյական իրավունք կունենանք պետություն ունենալու մասին խոսել։ Չէ՞ որ կարելի էս խնդիրը լուծել, չէ՞ որ խնդիրը երասվում չի, չէ՞ որ խնդիրը կառավարության շենքում է նստած։ Կարելի է, չէ՞, այդ խնդիրը լուծել։ Տարբեր ձևերով կարելի է լուծել, կարելի է ավելի ինտենսիվ աշխատել եւ այլն եւ այլն, հա։ Բայց այդ խնդիրը չլուծվեց։ Հիմա մենք եկել ենք նրան, որ Արցախի մասին մեծ հաշվով բոլորը մոռացել են, Արցախը բացառապես պահում են ռուսները։ Եթե կես ժամում կվերցնեն ադրբեջանցիներ Արցախը, եթե այնտեղ ռուսական դրոշը դուրս գա։ Սովորաբար երբ որ ադրբեջանցիները հող են վերցնում, դուք հասկանում եք բնակչության հետ ինչ արի։ Հիմա օրակարգը Սյունիքն է։ Իսկ ո՞վ ասաց, որ Սյունիքը սահմանը փակվելու է։ Ինչի՞ բան Գյումրիի մասին չեք մտածում, ինչի՞ չեք մտածում Սևանի մասին, ինչի՞ չեք մտածում Վայոց ձորի մասին։ Եթե դու քո երկրին տեր չես, ուրիշն է տեր գալիս քրոնը։ Դա արդար է։ Եթե դու տեր չես քո տանը, ուրիշն է գալիս վերստում։ Հիմա մենք պետք է որոշենք, մենք տեր ենք, թե տեր չենք։ Ու այդ հարցը, երբ որ մենք տան, դու պատրաստ ես ձեր պետությունը պաշտպանելու, թե ոչ, մենք պետք է հասկանանք այդ հարցին կարող ենք պատասխանել, թե չէ։ Կարողանալու ենք։ Ես դժվարանամ ասել կարողանալու ենք, թե չէ։ Ես իմ մասով իմ պատասխանը ունեմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես շնորհակալ եմ։